Երբ մեծերը հեռանում են, պակասում է օրհնությունը։ Տան մեջ լույսը նվաղում է, թեքվում է տան ամուր սյունը։ Երբ մեծերը հեռանում են, հասկանում ենք հենց այդ պահին, որ մենք արդեն ծերանում ենք, էլ չենք ձգտում փառքի գահին։ Դեռ երեք էր, տատս նստած մեր տան շեմին դրված քարին, իր օրհնանքը բարևի հետ բաժանում էր պատահական անցորդներին։ Հիմա այդ օրհնանքը երկնքի մեջ արև դարձած պարսպել է իմ կարոտը, իմ տան մեծը երկինք գնաց։ Իմ մեծություն, իմ մաքրություն, իմ զուսպ բարի հավերժություն, ինչքան ցավ կար կնճիրների մեջ քո դեմքի, զարմանում եմ դու ցավիդ հետ ոնց մնացիր այդքան բարի։ Երբ մեծերը հեռանում են, օրհնությունը պակասում է, մեր մեծերի հեռանալուց շեմին դրված քարը անգամ քարանում է։